Սասմա Մհեր Ելավ քաջ Դավիթ իշխան Սասունա, կռիվ խոյացավ իմսրա վրա, ու նրա ետնուց խանդութ մեծ տիկին, լիր լրումն առավ, լույս աշխարհ բերավ մեկ արուզավակ, տեր ու ժառանգին ջոչան ծաթորքին, Սասմա աշխարհքին, ու հնուց ավանց սուրբ սովորույթով ժողվեցան եկան ջոչանց տան պետեր, մանկան բարուրի բինդերու փոխան, գութանի շղթան փաթթեցին վրան, ու ասին իրար ազնանց ավակներ, թե կոտրեց տղան կապակ ներկաթին, նա ազատ կուզե ու կրնա ձեռնել, նա մեր ցեղեն է, առյուծ հոր որդին, մանուկն էր, ճչաց, ճկեց ձեռն ու ոտ, կոտրեց շղթայի ամեն հոդն ու զոտ, համբավը տարան կռվի դաշտ Դավթին, ու պատգամ ճամփեց Դավիթ խանդութին, իմ ակն արեգակ հորս անունով, իմ կորյուն որդուս կանչեցեք Մհեր, նա պիտի դառնա մեր աշխարհին տեր, ով զերկաթն իշխե, իշխանն է մարդուս, ու չար օրն հասավ, մահացավ Դավիթ յութազն առյուծ, մահացավ խանդուց սրտի կսկծուց, մնաց որբ մանուկ, անհեր ու անմեր իրենց մեկ հատիկ զավակը Մհեր, ու Դավթի եղբայր ճնճղափորիկ ելավ տիրացավ Սասման անառիկ, տեր դարձավ Դավթի գանձին ու կայքին, որ պահե շահե Սասմա ժառանգին, Մհեր թեև դեռ տղա էր տկար, իրեն ուժի տեր Սասուն մարդ չկար, հոր նման պարթև, աչքերն ակն արև, հայացքն արծվենի, ճակատն արքենի, մազերը բոցղուր, մեջք ու բազուկներ, պողպատիկ ու կուռ, յոթ մարդու կերը կուտեր մեկ ժումով, ով տարով կաճեր, նա կաճեր ժամով, վես էր բնույթը խրոխտ ու ըմբոստ, հրով խանդով վառ, զայրույթի պահին մթար ու մլար, հանց որ նեմրուց սար, Սասմա սեպ սարեր ոտներն անդունդին, գլուխն երկնքին ամպին ու շանթին, կվազեր Մհեր շանթի ետևեն, փետուր կպոկեր արծվի թևեն, որ եղբայրն ասավ Մհերին մեկ օր, գյուղի հոտաղներ կեցրին բոլոր մեր հատն ու ածու, գնա, ակը տու, բան արա որդի, պարապ մի նստի, ու կելներ Մհեր առավոտ լուսին, կկապեր ուսին, գոմեշի մախաղ հաց ու թացով, կերթար ժուռ կուգար Սասմա դար դուրման, կհսկեր Սասմա հանդ ու հանդաստան, Սասմա դար դուրան աղբյուր հազարան, նման սուրացող սեկ առուծներուն, վաշերն արծաթի փռած քերծերուն, կթիկներ Մհեր աղբարանցակին, ողջ հացը կուտեր մեկ բրդու չարած, ու օրը բոլոր կմանար քաղցած, իրիկուն տուն դարձին կասեր հորեղբոր, էսօր էլ օրս անցավ անոթի, ինչու այ որդի, Սասմա մեր հանդեր լիքն են սինձ, բանջար, քաղե, կեր, ինչու կմանաս անճար, կելներ Մհեր, գուշպերու մեջ կսողոսքեր, ու վայրինի մեղուներու խորիխսն ազնիվ կհավաքեր, կուտեր Մհեր ու կոժովնար, կմագլցեր քերծերնի վեր, արծիվներու վես բներեն կհավաքեր ձվերն ամեն, ժեր քարերը իրար կուտար, բոց կհաներ, ժերեն զնար, կարակ կաներ կխորովեր, արծվի ձվեր, կուտեր Մհեր ու կուժովնար, կոլորտեր որսի համար շամբերու մեջ անկղագետի, անտառներով մութ ու մլար, առանց հունի արահետի, ու կվարգեր հովերու հետ, փարպերու մեջ ու վիհերու, ետևն ընկած
կրնկևետ վարազներու խենդ կիհերու, կելներ մհեր լերներու վեհ, հանց սուր աշտե, կատար ու քերց, ամենաբերց, ուր չի հասել վիթն իր ոտով, հավքն իր թևով, ու կհնձեր խանդով խրոխտ, արծվի պես ազատ ու վես։ Գորուն գոչունով, անտոկաբաշեն, մեկ հեղ, մեկ վեմքար, փլել ու կուգար, ջոչանց ոչխարի փարախի վրեն։ Մհերն էր, վազեց, թիկունքը հզոր քարին դեմ տվավ, քարը կանգ առավ, ու մինչև այսօր կմնա կանգուն փարախի գլխում։ Իրիկուն տուն դարձին, ասավ հորեղբոր. Սասմա ժեր քարեր շեղբերու նման, տրեխներ նոդիս մաշեցին, կերան։ Կարկտի հաքի, ասավ նեղսրտատ ճնճղափորիկ, քրթմնջաց մհեր, ու լարեց անա աղեղն հոնքերու հորեղբոր վրա։ Էս դեպեր մեկ օր փորձանք պիտի գա, քաչ կե աժդահա, վիշապ զարհուրիկ, չի լսե սաստի, ոչ էլ խրատի։ Ահը սիրտն առած, խոսեց կնոջ հետ ճնճղափորիկ, ու խորհուրդ արին, որ մեկ պատճառով, հնար հնճարով, վանեն մհերին տնեն ու տեղեն։ Դավով ու խափով, մեկ անդարձ ճամփով վտարեն իսպար սասունա հողեն, որ իրենց որդին, փոքրիկ ճնճղիկ, որ գիր կսովրեր մարութասուրբ վանք, դարձնեն տեր ժառանգ, ազնանց աթորքին, իշխան տիրական սասմանց աշխարհքին։ Էլան ճամփեցին ջոչ վերգոյի հետ, մանուկ մհերին, պարեն պաշարով, կապուտ կողի բերտ, խանդութի հորքով։ Քո ջոչ պապ մհեր, հորեղբայրն ասավ, քո կարոտն ունի, գնա, արդիկ տես, աշխարհ պտտի, բան սովրի, որդի։ Ու եկավ մհեր, հասավ կապուտ կող, իրեն պապի հող։ 7 տարի բոլոր մնաց պապոնց տուն, մկունդ կխաղար քերիների հետ, կելներ որ սասար ու նրանց հավսար, կռիվ կմտներ հագած ջոշ ասպար։ Եղավ որ պապը օրն հասավ, մեռավ, ու թևա թորոս, անդրանիկ քերին, կանչեց մհերին, ծաղրերես ասավ, տո տախմար մհեր, դու չգիտես որ քո հոր բռին էր սասունը հզոր, քո հայրը ուներ տկերով ոսկի, հողեր ու գյուղեր, ավան ու ապատ, հոր հրեղեն ձին ու թուր կայծակին։ Դու հիմի անհող քաշ գաս մեր դռան, հոր եղբայրդ ուտե քո հորդ գանձը, դու օտար երգիր մաշես քո անձը, վայ ջոչանց խելար, մուխդ չմարի։ Մհերն էր, էլավ, լախտը ձերքն առավ, ճամփան ոտքն առավ, վարգեց ու հասավ բանցրաթոր սասուն, որ եկավ սասուն, ծունր իջավ գետին, համբուրեց հողը սասմա աշխարհքին, ու սուրաց հանցնետ դեպ արյուծաբերդ, ազնանց հնուց երդ։ Իրիկնաժամին մտավ դարպասն հոր ու լցված սրտով ասավ հորեղբոր. Ես լինեմ սասնա ժառանգ ու իշխան, ինձ էսպես ձգես ուրիշի դռան։ Խոսքը դեռ բերնին, ճնճղափորիկ ոտ զարկեց տափին, գոռաց անառիկ. Անիծվի են մարդ, որ մեծ սիրտ որփին թևի տակ կառնի ի վեր աշխարհին։ Լախտն առավ մհեր, որ զարկեր նրան, ձեռը չգնաց հորեղբոր վրան, գազազեց սաստիկ ճնճղափորիկ, գոռաց ահառիկ ու մահակն առավ, ծեծեց մհերին, տնեն դուրս արավ։ Ետ դառավ մհեր, որ զարկե նրան, նորեն մհերի ձեռքը չգնաց հորեղբոր վրան։
Ու ելավ գնաց լալով լաց աչքով, եկավ հոր ու մոր գերեզմանիքով, թողություն խնդրեց հորեն ու մորեն, հեռացավ սասմա հողեն ու ջրեն։ Մհեր զուրկ ու մերկ ծարավ անոթի ու վտարանդի հերուն աչքն առավ, ճամփան ոտքն առավ, գնաց ու հասավ ճապաղջուրի դաշտ, որ եկավ հասավ ճապաղջուրի դաշտ, տեսավ ամառվա շոգին կրակին, նստել է ծառի քաղցրիկ շվաքին հարուստ մարդու մին կնոջ հետ մեկտեղ, կխմե գինին, կուտե ցվածեղ։ Բարով քեզի, բարին քեզի, մհեր ասավ, անոթի եմ, հաց տուր ուտեմ։ Հարուստն ասավ, արտս գնա, խիճերն հանե, քաղհան արա, քրտինք թափե, հաց կուտամ կե։ Եկավ մհեր ջորտերուքով, տեսավ ջորտեր եղունգներով, ագուրներով խիճ կհանեն արտի հողեն, արտ կմաքրեն գյուղձեն, կոշտեն, մոլախոտեն։ Ինքն էլ նման ձեռնեց գործին, ծնկածալիք արևբոցին, մեջքակոտոր ու քրտնաթուր, դատեց բանավ մինչև իր կուն։ Եղավ իր կուն, ջորտերու հետ դար ու դադրած, մտավ մեկ հյուղ, գեջ ու խավար, իրար վրա եղան ծվար։ Մեկ աստուճ հաց տվին, ուտի մեկ չոր խշտի պարկի քնի։ Մհեր պարկեց, քուն չտարավ, աչք չփակեց ու ողջ գիշեր աշխարի բան միտք կաներ միտք, ջոջանց մհեր։ Ռամիկ, չարադատ, չոր կուտե, հարուստ պարապ մարդ, մեղր կուտե։ Արտուն կանուխ ջորտեր բոլոր ելան ոտքի, անխոս անձեն կանգնան բանի։ Ու համբերեց մեկ երկու օր, վրա երեքին խոսեց մհեր մեջ իր մտքին։ Էս էլ կյանք չէ, էս չար մահ է, հացն ու ջուրը, էս պիղծ տեղի օց ու լեղի։ Լախտը ձերքն առավ, ճամփան ոտքն առավ, գնաց ու մտավ ոստանաքաղաք։ Ու մեկ բռնապան մհերին առավ իրեն ձեռքի տակ։ Մհեր օր բոլոր ջուր փայտ կկրեր ու գիշերն անքուն ալուր կմախեր, խմոր կշաղվեր, խմոր կգնդեր, գլուխը բարձին աչքը չկպած կկանգներ ոտած։ Իր բաժին հացը չեր բավե իրեն, հաց կառներ կուտեր ձեռքն ընկած տեղեն։ Բռնապան տեսավ, բարկացավ, ասավ, տո, ծակաչք, ծակփոր, սասունավիշապ, ինչ մնաց ծախեմ, կերար ողջ բոլոր։ Աչքերը մհեր խոլորեց վրան, վախեն ձեն ու ձուն կտրեց բռնապան, ու հացերն առավ, փակի տակ դրավ։ Մհեր մեկ մատով փականք կկոտրեր, հացերը կուտեր։ Բռնապան նորեն սաստեց ու ասավ, մհեր, դու ինչու փականք կկոտրես, հացերը կուտես, ուրիշի հացին իրավունք չունես, օրենք կա, օրենք, պատիժ կա, պատիժ։ Պողպատ իր ուսեր վեր քաշեց մհեր, ասավ զարմացած, Էդ պատիժ օրենք ես չեմ հասկանա, բա էս օրենք է, դժվար բաները ես եմ անողը, համով բաները դու ես ուտողը, թե գանձ կապողը։ Ու ոստան քաղքեն մհեր սիրտը խոլոր, չվեց գնաց, եկավ հասավ լաթարահող, մտավ մեկ գյուղ։ Ռեսներ, առավ վեստ մհերին, հանց որ ճորտի, հացափորի ճամփեց կորի, դաշտն ու մերին, ու այգեստան ավատի տան։ Օրն է հասել, գեղչուկ, ռամիկ, արտն են հնձել, հունձը փնջել, բերել, կալսել, ու կալի մեջ դիզել շեղջ, ցոցլալեն ոսկիցորեն։ Եկավ հերվեն, մեկ ծերկուսան, ձերքին քնար, գանք մի եզան,
Եղջյուրներեն 3 հատ լար քաշած իվար։ Բարև տվավ, նստավ խուրձին, զարկեց դաշն պիրկ լարերուն, փառքը երգեց ավուր հացին։ Փառք տվեք հացին, ապա Աստծուն, հացն է աշխարհքիս իսկ նազատություն։ Ասենք բուխ սրտով, ռամկին արևշատ, պահող շահողին, աշխարհ Արարատ։ Գովքն արեք ռամկին, ռամկի սուրբ գործին, ձեր ազատության, ձեր արդար հացին։ Շարան, շարան, երկնուտի չան, հավք ու թրջուն ծլվլացին, շուրջը կալին ու բաժիններն առան թռան։ Եկավ իշխան, են արտատեր, իսեց տարավ ցորենի շեղջ, իրար ետնուց եկան հասան, թե գնդապետ, թե խանութ պան, առան տարան, բերով, թերով, հարկի դիմաց վաշխ ու պարտքին, իր աչքի լույս ցորեն ոսկին, բան չմնաց խեղճ ռամիկին, լոկ ծեղ ու կուտ գալատակին։ Էս որ տեսավ, կրակ ու բոց, բռնկեցավ մահերի ծոց, աղ կքաշեր օր ու գիշեր, ու կխորհեր մռայլ մհեր, ռամիկ, մշակ, դուք կլցնեք մարան, մարակ, հոր ու հնձան, թե իշխանին, թե մեծատան, որ անոթի մերկի մորեն մնաք նորեն։ Ռեսը կանչեց Ասավ, մհեր, հարկ տուր հիմի, գլխա հարկ տուր թագավորի։ Ինչ հարկ, ինչ կոր, ինչ թագավոր, պարտք է տվել կուզե հիմի, Ասավ խիզախ մհեր նազնանց ու բերդի պես կանգնավ մնաց։ Ռեսը ձենեց, ձենին եկան գեղովի ճորտ ու մշակ, ուսերով վար, փոք ու ճոպան, անթեր ու տակ, բիր ու մահակ։ Կապեք, Ասավ, կապեք, ձեռոտ երկաթ զարկեք, տարեք, ձգեք, մութ բռնատուն։ Վայ ձեզ, ճորտեր, խեղճ ու տխմար, ին զորավի կանգնելու տեղ, ոսոխին դեմ ձեր հոգեար, վերցրել եք զեն, թափվել վրաս, հանց ձեր ահեղ թշնամու դեմ։ Մեկդի քաշվեք, մեկդի հիմի, ճամփա տվեք, թող ռեսը գա, թագավորի հարկը տանի։ Ասավ մհեր ու անառիկ բերդի նման կանգնավ մնաց։ Գեղովի ձեռք զարկեցին մհեր բռնեն։ Մհեր հոնքեր ժողվեց իրար, լախտը փարտեց, ծայրը լախտին դիպավ սանդին, աղասանդը փրթավ տեղեն, թռավ գնաց, կրակ կտրած ու կթռնի մինչև հիմի։ Շորշոփն հզոր լարած լախտին, շանթի նման փռեց գետին, գեղապետին 7 օրվա մեռելի պես։ Գեղովի էս որ տեսան, գումար փախան, եղան ցրիվ, հանց չոր խռիվ քամու բերան, ծերպ ու ծոր, շունչերն առած։ Հելավ մհեր սիրտը խոլոր, միտքը մոլոր, ճամփա ընկավ, ճամփան տեսավ, սարի կանանչ մարմանդներով, ձորի մարմանջ աղբյուրներով, վայրի հավքեր ուրախ զվարթ կթռնեին, ծապ կուտային, տաղով, խաղով, ուրախ զվարթ։ Մհեր դարձավ, նրանց ասավ. Երանի ձեզ, վայրի հավքեր, դուք օրհնած եք, մարդն անիծած, ազատ, անպարտ ընկերներով ու աղբոր պես կապրիկ անհոգ ու սեր կանեք, ոչ արտատեր կճանչնակ, ոչ հարկ ու կոր, ոչ թագավոր, երանիք ձեզ, վայրի հավքեր։ Անձնահուր մհեր չվեց ու հասավ պաղանձե քաղաք, պաղանձե քաղաքի պարիսպներ ու դուր, պինդ պաղանձակուր։
կամուրջ, բուրք ու բերդ, պինդ պղնձակերտ։ Ժուր եկավ քաղքի գրեհ ու փոխան, 1000 մանեման։ Կանգ առավ մոլոր մեջ պողոտային, արջև փառանց փառ, մեկ ապարանքին։ Տեսավ վարպետներ, բանցրիկ պատերեն կկանչեն ամուր։ Էհեյ, քար բերեք, շաղախ ու խիպար։ Բանվորներ առած ուսներին մեջքին քարեր ահարիկ, դույլեր ահագին, ու սանդուխներով ոլոր ոլորուն, կելնեն ու կիչնեն ծնկներով, դեդև, սրտով հևի հև։ Ու տեսավ մհեր, մեկ տղա բանվոր, քարը շալակին բանցրակաշ տեղեն, վար ընկավ գետին ու եղավ ցրեղ, գլուխն ու ըղեղ։ Էս որ տեսավ ազնանց մհեր, հանց փոթորանք ծովը վրա, որ հազարան վանքերու պես կմռմռա ու կկորզե, պատ ու պատնեշ, բորբ ու բորբոք դարձավ, ասավ իրեն սրտին ու աշխարհքին։ Էй դուք, մշակ, ճորտ ու բանվոր, կշինեք հար, դուրք ու դարբաս, ու ձեզ համար լուծ ու անուր զնդան ամուր։ Երթամ շինեմ բերդ ու պատվար, նեղ ու դժար օրվա համար, առնեմ իմ հոր զենքերն ու ձին, ու սասմանց տան, կուր կտրիչներ, կռվիս համար վիգ ու սատար։ Ելնենք գուպար, աշխարհքի դեմ զրկող ու չար, ողջ ավերենք ու ռամկության բերենք աշխարհ, ռամկի օրենք ու իրավունք, որ տեր դառնա ռամիկն իրեն սուրբ վաստակին, արդար հացին։ Ու կրակված թռավ մհեր, եկավ, ելավ սիմ ու սասուն սասունասար, սասունասար, վեստ ու վիթխար, հանց երկնամուխ ցալի գլուխ, որ կկանչե գոր ու ահրիկ, բուք ու մրրիկ։ Կիրճերու մեջ սասնագետեր, հանց մերկ ու կեր կայծակ թրեր, են ձյունափար սեկ ծովասար, որ աստղերուն է հավասար։ Կդգերեր մհեր անդուլ անգղ գետեն մինչ սեղանսար, մարաթուքեն ծծմակակիթ, ու կփնտրեր բերդի համար քար ու կապան, լեր, առապար, անք ու հարմար։ Օրանց մեկ օր մութն ու մոլոր, մեջ կապանին խոր ծմակին մեկ վագր վիրակ ու ահագին, դեմ մհերին խոպած վարգեց ու մռնչաց խոլ զարհուրիկ, մհեր լախտը քաշեց, զարգեց, ճեղքեց գանգը վագրի ահրիկ, միսը կերավ, մորթը ձգեց, կոր թիկունքին, գլխու վրան, գիշտ ու խալամ։ Գտավ մհեր մեկ խրոխտ լեր, մեջ բավիղին մարութակա, զերտ բանցրի գահ, կողն ու կռնակ, գուղձ երկաթին, ուր կնայեն ամեն դիեն, վիհեր մթին վեժ անդունդին, քար ու կապան, լեր առապար բերդի համար անք ու հարմար։ Ազնանց մհեր, լախտն առավ ձեռ, վազեց իջավ տարոնադաշտ, տարոնադաշտ մեծ գետ ունի, խոր ու բրոր ու անունն է Արածանի։ 140 վտակ ու վետ կխառնվեն իրարու հետ ու կհյուսեն տարոնագետ։ Տեսավ մհեր, ջուրն է հորտել, վարար ու կավերե, գեղ ու հանդեր, արոտ ու վար, շինականին ու ռամիկին։ Խղճած մհեր, մրմուր սրտով վարգեց հասավ քարքեսարին, մեկ ապարաժ վեմ վիթխարի ժեր քարերեն քարքեսարի, մղեց բերեց, գլոր դղոր բերեց ձգեց են գետի մեջ։ Գետը բաժնեց երկու ճյուղի, մեկն աջ գնաց ու մեկը ցախ։ Ջուրերն իջան, առաջվա պես արևերես, ելան գեղերն ու հանդաստան, շինականին ու ռամիկին։ Տարոնացիք էս որ տեսան, զարմացք ահեն,
ջուր կտրեցան, փախան մտան արև առինջ մեծ Շահաստան, վիշապաբերդ, արուրակերտ, արուրի դուր 40 նիգով իրենց ետնուց պինդ գոցեցին, Մհեր հասավ լախտը ձեռին ու 7 հեղ որոտմունքով կոփեց բերդի դուրք արուրին, դոփեց գետին պողպատ ոտքով, ձենը ձգեց ահեղագոչ, ծխնու վրա դողած դողդոջ դուրք արուրին։ Էй, տարոնա իշխան ջոչեր, ականթոթափ, ժողվեք, բերեք, տվեք ինձի ձեր արծաթով, հացով, ջրով, 100 վարպետ, որ վեմ տաշեն, 100 վարպետ, որ պատ քաշեն, բերեք 1000 բանվոր, մշակ, որ քար կրեն, երկաթ կռեն, բերեք 1000 բանվոր, մշակ, որ հող թալեն, արջիչ հալեն, բերեք, թե ոչ ձեր տուն ու տեղ, ավեր կանեմ, հող ու աղուր, 4 դին կուտամ հող մերունկուր։ Ու մհերի ոտքը եկան, աղ ու հացով, խնդիր կլացով, արև առինջ քաղքի ջոչեր, վաճառապետ ու գանձաշատ, ական թոթափ վերին տվին հացն ու արծաթ, 100 վարպետ, որ վեմ տաշեն, 100 վարպետ, որ պատ քաշեն, բերին 1000 բանվոր, մշակ, որ քար կտրեն, երկաթ կռեն, բերին 1000 բանվոր, մշակ, որ հող թալեն, արջիչ հալեն։ Վարպետ բանվոր մհեր առավ, գումար տարավ, բանցրիկ սասուն, սասմա, աշխար, խոլ ու խորժոր քերծի վրա։ Ու շինեցին հզոր քերծին, բերդ ու պատվար, զերդ կուր ասպար, կայծակ քարով ու ворց քարով, կամրջապատ, փապ ու վիրապ, արջիչ լցրին կրի տեղակ, մեջ հիմերուն, արջիչ լցրին խիճի տեղակ, մեջ որմերուն, կանգնեցրին գոր աշտարակ սուր սնարին վես ու անել, ուր լոկ արծվի թևն է դիպել։ Աղըխ ունիգով մուխ երկաթի դուր դրանդի, ու շինեցին խրոխտ բուրգեր, բանցր ու բոլոր պատուհաններ, աչքով խոլոր, կնայեին ճամփաներուն, ոլոր մոլոր, թե մոտավոր, թե հեռավոր, ու անունը բերդի դրավ, մհերի քեն, անունը սոսկ, բերդը վրան, մինչև էսօր սպառազեն, գոր պահապան։ Գնաց մհեր բարկ ու կրակ, իջավ սասմա աթոռ քաղաք, արև նոր էր աչքը բացել, ողջ երկինքն էր ծով ծիրանի, ծուխը կելներ պալան, պալան, ակունթներեն ու երթերեն, ու օրն էսօր տոն կիրակի, ժամն էր կանգնած պատարակի, մհեր մտավ առուծաբերդ, ջոչան ծիրտուն, 7 կողպեք պատուհանեն, հանեց դավթի զրահ ու վերդ, ոսկի գոտիկ, 7 պատիկ, վահան լանչքին, վար սաղավար դրավ գլխին, կապեց մեջքին, թուր հավլունին, թուր կայծակին։ Ելավ ոտքով զարկեց գոմի 10 ծնիգով, ախ խուկ դռան, անկավ ջախ ու ծխնեհան դուրն երկաթի, հանեց դավթի ձին հրեղեն, բռնած բաշեն, ձեռքը մյուսին դրավ հեծնի, ճնճղափորիկ հասավ ժամեն, եկավ մթնած, վրան թնդած, ու արմունկեն քաշեց կատղած, չքվիս մհեր, չար անառակ, նաշըտ տեսնեմ, գետինն անցնես։ Հանց արմունկով հրեց մհեր, հեստ հորեղբոր, արմունկն առավ, ակրաներուն ու ակրաներ նեղան փշուր, հեստ հորեղբոր։ Հեծավ մհերն արևազուն, հեծավ խթեց հրեղեն ձին, թռավ կանգնեց քաղաքամեջ, աչու ձեռքին հազարաշող թուր կայծակին։ Հանց գորամփրո պանդոկ լեռան, կկած կլտե, կորոտա,
գոռաց մհեր սասնու վրան. «Էй դուք սասմա ծռեր ու ճետ, էй դուք գեղչուկ մշակ ու ճորտ, ձեռնել գիծող նիզակունետ, ձեռնել գիծող գուրզ ու գեղարդ, թող ամենքը ասպազինվեն, գան ինձի հետ, քանդենք հիմնեն աշխարը չար ու ռամկություն բերենք աշխար, ռամկիորենք ու իրավունք, որ տեր դառնա ռամիկն իրեն արդար հացին սուրբ վաստակին»։ Ու ետ եկավ մհերի ձեն, սասնոձորեն, ծոփած դուրեն, ճապաղ ջուրեն, մշո դուրեն, խութաքարեն, գրգուր սարեն, փռվեց նորեն, գորգորալեն, հազարաձեն սասնովրեն։ Ջողջտան պետեր խոլ հսկաներ, ձենով օհան ու խոր գուսան, թար ճնճղուկ ու խոր մանուկ, վժիկ մխո, բռնած կուրիկ, ջոջ վիրապ ու ճող վիրապ, ոստանիկներ ու սեպուհներ ու ազատներ ու ավատներ, հագած կապած վերտ ու վահան, սուր ու աշտե տեգ ու նիզակ, իրենց արջևն առած բերած հոտ ժողովուրդ, գեղ ու քաղաք, գեղչուկ, մշակ, ճորտ ու ռամիկ, հագած կապած զրահ շապիկ, գունդ ու մկունդ, պարս ու աղեղ, գրող տվին, եկան մեկտեղ, դեմ մհերին ու ձենեցին. «Էй դև մհեր, վար էջ ձիեն, ժամտուն գնա, լաց, որոտա ու դարձ արա խորուրդներեն չար սատանին, կռիվ կուզես, մեղքը վրետ, էսօր եւ էդ քեզ կխառնենք 1000 տարվա մեռելոց հետ»։ Մհեր կեցավ անպատասխան լեռան սասան, բոլոր մեկտեղ դառան ետ, բոլոր մեկտեղ կանգնան մեկեն, բոլոր մեկտեղ սալ ու գետին ոտներով պին տոփեցին, դեգերով կուռ հանց կռվի կանչ, վահանները պինդ կոփեցին, թինդ ու թափով թռան առաջ։ Շհակելով, գորգորալով, հողմի նման խիստ խոյացան, եկան վետ ու իրենց հետ ամպ ու փոշի, մուղտ ու մղեղ, գրուտ տվին, կուր կռուպներ ցցած ահեղ, թռան եկան հասան մհեր գլեն, մհեր ճմլեն, մհեր խթեց ձին հրեղեն ու մխրճվեց մեջ ամբոխին, ճեղքեց ամբոխն երկու մասի, մեկն աջ թալեց ու մեկը ձախ, կեսն արևցատ, կեսն արևպատ, մղեց եկավ կանգնավ խիզախ դեմ հանդիման, ճակատ, իշխաններուն, սեպուհներուն, ավատներուն, ազատներուն, քաշեց, զարկեց թուր հավլունին, հանց թուր կայծակ, մեջ մթագին ամպ ու զամպին, կտրեց, թափեց, այրեց, լափեց, ով որ ընկավ թրի վրան, ինչ որ ընկավ հրի բերան, արյունն լավ, գոչ գմած, մնացածներ գումար փախան, եղան ցրիվ, հանց չոր խռիվ։ Սև ագրավի մռայլ կառանչ, սև լուրն հասավ սասմա ականջ, իշխան ջոչեր, ժամերեցներ, էլան ժամի կոչնակ տվին, ու 4 դիեն ծեր հալևոր, մեր ու մանուկ, աղքատ, հարուստ, ժամ ժողվեցան նորեն եկան, ալիք ծովու նման, ծով կապեցին ժամի բոլոր, իշխան ջոչեր, ժամերեցներ ու իրենց հետ երթումարդով սասուն լման նզով քարին գոր մհերին, անիծվեց դու չարդ մհեր, դու ներհակ ներ, դու դև ցասման, դու որ կուզես աշխար քանդես, ծարավ մնաս ու անոթի, անջետ մնաս
ու անորդի, մահ ուզենաս չգտնես մահ, մինչ Քրիստոս դատաստան գա, քո դատ կտրե։ Ու անեծքը հասավ բռնեց մհերի, գետինն էլ չէր կարող տանի մհերին, ձիու ոտքը ծունկերն ի վեր, հողերու մեջ կմխրճվեր, մհեր ուժով զորով հասավ հոր մոր գերեզմանին, գրկեց հողվարքն ասավ լալով, վերել հերիք, վերել մերիք, մեկ ճար արեք ձեր մհերին, ու հերն ու մեր գերեզմանեն լացին ասին, գնա որդի, տոսպան բլուր, ագրավու այր, ու քար քաղե, ավազ մաղե, լաց ու զղջա, որ Քրիստոս քեզի խղճա, թողություն տա։ Էրգիրն էլ չեր ուզի տանի մհերին, արեգակն էլ աչքի նման մեռելին, պաղ կնայեր ու լույս չեր տա մհերին։ Ձիու ոտքը ծունկերն ի վեր, հողերու մեջ կմխրճվեր, ուժով զորով գնաց մհեր, եկավ հասավ վանածովում, ագրավ ու քար բացվեց մեկեն, առավ կալավ մեջ իր ծոցին մհերն ու ձին, ագրավ ու քար գոցվեց նորեն նրա վրեն, մեջ հանձավին անմահ, անմեռ, կա ու կապրից հասման մհեր, գլխու վերև նսեմ ճրակ, գիշեր ցերեկ հավիտյան վար, խմած ջուրը մեկ ըսկահակ, հացը օրեն երեք նշխար, մեկ խուրս առույթ ձիու առաջ ամար ձմեր, դալար կանաչ, ու կմտքե անմահ մհեր, աշխարի բան, աշխարքի բան հանց օր իշ օծ, կխեթեթե սիրտն ու հոգին, ու ոչ կուլա, ոչ կզղջա, որ Քրիստոս խղճա գթա, վես արարքին թողություն տա։ Ու թիր կուգան, բարդ ամպեր, հրով ջրով լույս մասիսի վեհ գագաթեն, սիփան սարեն, ծիփան ծովեն կայծակ կուտան, ագրավ ու լերկ քարի վրեն, ու մհերի գոց դուրն ի վեր, կգորգորան, կորոտան, փխրին, կերթան։ Մհեր այրեն, քարի խորեն, խոլ կթնդա, դղորդ կուտա բարկութենեն, կվրնջա ու կդոփե, ձին սանձակոց, կրակ ու բոց, կժաժեն մհերն ու ձին աշխարհն հիմեն։ Ամեն տարի օրն համբարձման, երբ իրարու համբույր կուտան երկինք, երկիր, թեհուր ու ջուր, ամեն տարի օրն համբարձման, երբ կբացվի ամեն փակ դուռ, կվախենան գեղ ու քաղաք, թե կբացվի ագրավ ու քար, կելնի մհեր, արև աշխար, գեղ գեղովի քաղաք քաղքով, արտասուքով, կպաղատեն Քրիստոսին, չար մհերին կապե, բանդե, որ դուրս չգա աշխարհ քանդե։ Մեկ համբարձման օր, երբ մհերի դուռ նորեն բաց եղավ, ագրավ ու անձավ, մեկ ծերոն հովիվ ներս մտավ, տեսավ, մեկ պարթև վեմ մարդ գլխին սաղավարտ, հեծած կրակ ձին, կայծակը ձեռին, մթան մեջ կանգուն, հարցուց, ով ես դու, մհերն եմ ես, Դավթի տղան, դու հալևոր, ուստի կուգաս, լույս աշխարհքեն, հովիվն ասավ, աշխարհքն է, ինչպես որ էր, հարցուց մհեր, հա, էնպես է, ինչպես որ էր, համբավ տվավ հովիվը ծեր,
Նորեն Ռամիկ դար կդատի աշխարհ կուտե ու կմնա ինքնանոթի, հարցուց մհեր։ Հա, այդպես է, ազնանց մհեր։ Դե դարձ, գնա քո չար աշխարհ, խոր զայրույթով ասավ մհեր։ Դու երբ պիտի դուրս գաս աշխարհ, հարցում արավ հովիվը ձեր։ Երբ շեղբն հասնի ոսկորին, Ռամիկ կանչե մհերին, պատգամ տվավ ցասման մհեր։ Ու դուրս ելավ հովիվն այրեն, ագրավաքար գոցվեց նորեն։ Մինչև այսօր դեռ էնտեղ է մհեր, հուրնի ձին հեծած, աղավարտ կապած, կայծակն աջ ձեռին, վահան ձախ ձեռին, հագած կուր ասպար, միշտ ու միալար կսպասե աննինջ, հոգին ականջին ու ականջը Ռամկի կանչին։ Էն օրեն վեր անցան դարեր, երբ Ռամկասեր մհերը վես անձավի մեջ բանդվեց անել, անցան 1000 տարիներ չար, նորեն 1000 չար տարիներ, դառն ու դաժան, մութն ու մլար։ Ռամիկը հանց ճորտ ու ստրուկ, բանվոր մշակ, գերի գրաստ, կտարապեր ու կաշխատեր, կտարապեր ու կքրտներ, արքաներու, իշխաններու, սեպուհներու, հարուստներու, շահի համար անհակ, անկուշտ։ Ամենուրեք ու ամենտեղ կչարչարվեր անդուլ անխոնջ, ծովերու մեջ ու բովերու բարկ ու կարակ արևի տակ, սառնամանի հողմերու տակ, խեղճ, անոթի, մերկի մորեն, ու կմնար նորեն անիրավունք ու անբաժին։ Տարվե տարի ու օրե օր լուծը դաժան չար բռնության կծանրանար Ռամկի վրան։ Ու մինչև որ շեղբը հասավ Ռամկի չոր ոսկորին։ Երբ շեղբն հասավ չոր ոսկորին, ահեղ ցավեն ճչաց Ռամիկ։ Քաղաքներեն ու գյուղերեն, ու ծովերեն ու բովերեն, դարբնոցներու հրեն, բոցեն, ճորտ ու ըստրուկ, բանվոր, մշակ, աղքատ ու զուրկ ձեն տվեցին մահի պատրաստ ռազմահարավեր, ձեն տվեցին ու կանչեցին վես մհերին։ Ամեն դիեն կանչերը հուր, 1000 ու բյուր, հանց ծովերու փոթորիկներ, հանց ծովերու գոր ալիքներ, եկան ու կոփեցին մհերի դուռ, ագրավ ու քար։ Լսեց մհեր մեջ անձավին, կանչերը հուր 1000 ու բյուր, մահի պատրաստ Ռամկահրավեր, բազուկ ներկած պրկեց մհեր, խոր մրկվեց սիրտն ու հոգին, խուլ վրնջաց ձին հրեղեն ու ժաժեցին, աշխարհն հիմեն ու ճեղքեցին քար ապարաշ։ Թուր հավլունին կայծակ տվավ, գոր կայծակներ անհեղաթափ, խորտակեցին կապանք ու դուռ, ելավ մհեր արև աշխարհ։ Ու վարգեցին, թռան, եկան 1000 ու բյուր ճորտ ու ստրուկ, բանվոր, մշակ, ամեն դիեն թռան, եկան նորեն 1000 ու բյուր ճորտ ու ստրուկ, բանվոր, մշակ, ծով կապեցին մհերի շուրջ, ծով կապեցին փոթորկաշունչ, գրոհ տվին բոլոր մեկտեղ արքաներու, իշխաններու, սեպուհներու, ավատներու, հարուստներու վրա մեկտեղ, ավերեցին աշխարը չար ու ռամկություն բերին աշխարհ, Ռամկի օրենք ու իրավունք, որ տեր դառնա Ռամիկն իրեն սուրբ վաստակին, արդար հացին։